Սարգելի գործընկերներ, այսօր մենք հավաքվել ենք քննարկելու զինծառայողների ապահովագրության հիմնադրամի գործունեության հետ կապված հարցեր։ Հիշեցնեմ, որ հիմնադրամ այն հիմնական գործիքն է, որով մենք պետք է ապահովենք հայրենիքի պաշտպանության համար զոհված, հաշմանդամություն ստացած և անհետ բացակայող ճանաչված մեր զինվորների և նրանց ընտանիքների սոցիալական ապահովության հարցերը, և մենք այսօր պիտի քննարկենք հիմնադրամի հետագա գործունեության ճանապարհային քարտեզը և հասկանանք, թե ինչ անելիքներ ունի այստեղ կառավարությունը, ինչ անելիքներ ունի կենտրոնական բանկը և ինչպիսի հարցեր են, որոնք մենք պետք է առաջիկայում լուծենք։